هنچت زنگ هنچت او هنچت ورچین انکم ورچین زغیق نرا نیک ایچ تاچ کرا گروت دوی امیست دپروت نو بلوری بایت زین چارت منک برو Հետ միշտ կմնան անմորած անբաժան հուշերը դպրոցական օրագիր պահարան ինչ ուրախ էր ինչ անհոգ իմ սիրելի աշակերտներ այսօր այս տոնական օրը սրտի թրթիրով հրաժեշտ եք տալիս Ռուբեն Սևակի անունը կրող Եվ ձեզ համար արդեն հարազատ դարձած սիրելի կրթոջա։ Գիտեմ, որ այսօր ձեր սրտի խոսքը պիտի հղեք ուսուցիչներին, որոնք զինել են ձեզ կյանքին անհրաժեշտ գիտելիքներով, սովորեցրել են մտածել ու աշխատել, քննադատաբար մոտենալ ինքներդ ձեզ, ձեր առջև դնել մեծ նպատակներ և հաղթահարել դրանք։ Թող գեղեցիկ ակնթարթներն ու բարձր տրամադրությունը ձեր ողջ կյանքի պայծառուղեկիցը լինի։ Թող ձեր կենսագրության յուրաքանչյուր էջը լցվի ստեղծագործական փնտրտուքներով եւ արդյունավետ աշխատանքներով, որպիսի կարողանաք լավ մարդ դառնալ եւ օգտակար լինել մեր հայրենիքին։ Շնորհավորում եմ ձեզ, սիրելիներս։ Թող վերջին զանգը դառնա նոր կյանքի ողանչ։ Ձեզ բարի Սպասում ենք մեկ անչին մեր չին զանգին, հանգալիս է ու տարում է ողոշ, մեր ուրախ սեպտեմբերները ուսուցիչն ընկերները ինձ թանկում անվերին, անապեր սպասում ենք մեկ անչին մեր չին զանգին, Ավարտում ենք մեր մանկության կախարդական հեքիաթ։ Փոքր ուրախ, մի փոքր էլ թաղծոտ հասկանում ենք, որ ամեն սկիզբ իր ավարտն ունի, բայց ամենավարտը իր նոր սկիզբն ունի։ Շփոթված ենք ու հուզված, դպրոցական 9 տարիները, որոնք մեր կյանքի մի մասն են կազմում, մեզ շատ բան տվեցին, ու այս զանգով մենք մեծացանք։ Գիտակցում ենք, որ գնում ենք, մեզ հետ տանելով հրաշալի հուշեր դպրոցից ու դասարանից, մեր սիրելի ուսուցիչներից, ընկերներից, ընկերուհիներից։ Իսկ հիմա ժամանակն է, որ ձեզ մեր սրտից բխող հրաժեշտ, բայց ոչ բաժանման խոսքեր ասենք։ Դպրոցի սյուներ նախախտ պահող մեր տնորեն, մեր թանկագին ու շատ բարի փող տնորեններ, մեր երազները հյուսող ու մեզ առաջնորդով դասղեք, մեր խենթ ու խելար առարկները կոսկող ու արդարացնող ուսուցիչներ, ինչպես նաև մեր առաջին քայլերի վկա և ուղեկից առաջին ուսուցիչ։ Դժվար է հրաժեշտի պահին հարմար խոսքեր գտնել, հույզերն ու զգացմունքներն արտահայտելու համար։ Դժվար է, բայց անհրաժեշտ է։ Մենք բոլորս ասում ենք ձեզ, որ սիրում ենք ձեզ անսահման և չենք մոռանա երբեք։ Սիրելի ուսուցիչներ, դուք մեր անմար հույսի փարոս, մեր հավատելու կրետակոր, ձեր մեծ սիրով արփած այսօր մենք մեր սրտի խոսքը։ Սիրելի ընկեր Պողոսյան, մեր անգին դասեք ու մանդեր տացում ենք անսահման մեծ սեր ու հարգանք, ձեր շնորհիվ է, որ մենք
կյանքում տարբերում են ճիշտն ու սխալը, լավն ու վատը։ Ձեր շնորհիվ է, որ մենք սովորեցինք եւ սիրեցինք մեր ոսկեղենիք հայաց լեզուն։ Շատ դժվար է հրաժեշտի պահը, սակայն մենք հասկանում ենք, որ մեզ սպասվում է նոր կյանքի ուղի։ Շնորհակալություն ենք հայտնում ողջ դասարանի կողմից։ Մի տխրեք, մենք ձեզ հետ ենք։ Անցել են օրեր, եւ լավ, եւ տխուր։ Ու այդ օրերի ոսկե շղթայում դուք եղել եք միշտ կամնած մեր կողքին։ Անգին ուսուցիչ, հոգատար, բարի, եւ հիմա ինչ է ձեզ համար ասեմ, քիչ է լինելու։ Ուսուցիչ իմ թանկ, մի բան կա անխախտ, դուք լավ իմացեք, որ ձեր կերպարը վառ ու լուսավոր, մենք պահելու ենք սրտերում մեր ջերմ ու հիշողության ոսկե մատյանում։ Լուսի եմ մտքի ճահագիններ, վերամփոխարինելի, անչափ սիրելի ուսուցիչներ, ի վերուս ձեր ուսերին է դրված եղել սերուտ կրթելու պատասխանատու գործի ողջ դժվարությունը։ Բայց դուք անխոչ մշակների ջերմեռանդությամբ, անսահման նվիրվածությամբ մեծ սիրով եք ստանձնել ու անշեղ իրակործում եք այն, որպես հոգու պարտք, որպես թանկ մի ուղտ։ Երբ բացում եք դպրոցի դռները, ձեր հոգատար դեմքերն են շփվում։ Երբ ինչ-որ բանից նեղված ենք դիմում, դուք եք մեզ ոգևորում և ուսադրում, մեր հարազատ և մտերիմ ուսուցիչներ։ Ինչ էլ անենք և ինչ էլ ասենք այսօր, դարձյալ քիչ կլինի այն մեզ նվիրման դեմ, որ դուք ցուցաբերում եք։ Ձեր ամեն օրը սխրանք է, ամեն օրը ապագայի լուսավոր հավատով ներշնչված գոտամարտ է, քանզի դուք մեր հոգիներն եք կերտում նորից, մեր սրտերն եք բորբոքում սիրով ու մեզ սովորեցնում անվախ նայել ապագային։ Ձեր խորհուրդները մենք դեռ երկար կհիշենք, մեր սրտամոտ զրույցները մեզ դեռ երկար կջերմացնեն, մենք ձեզանից շատ-շատ բան ենք սովորել։ Ներողամետ և հոգատար ուսուցիչներ, մի նեղացեք մեզանից, եթե ձեր առարկան լավ չենք սովորել, կարևորը ձեզանից սովորենք լավ մարդ լինել, ամեն իրադարձության մեջ մարդ մնալ, գործածի համար պատասխան տալու քաջություն դրսևորել, սրանք դասեր են ողջ կյանքի համար, շնորհակալ ենք ձեզ, մեր ամուրատ ուսուցիչներ։ Մենք խոնարհվում ենք ձեր առջև, ձեր անմնացորդ նվիրման առջև։ Ուզում ենք, որ դուք մի երիտասարդ լինեք, ոգևորությամբ ու սիրով լցված, բայց առ հայացքով, թող տարիները երբեք չխեղճացնեն ձեզ, լինեք միշտ առողջ ու կենսախին։ Ձեզ անսահման երանգ, քաջ առողջություն, երկար և բեղմնավոր աշխատանք ձեր ընտրած դժվարին գործը կատարելու ճանապարհին։ Մնաք բարով։ Այսօր ահա սիրով տրտում, ասում ենք ձեզ, մնաք բարով։ Ջերմ արևին, ձեր ջերմ սրտում, ասում ենք ձեզ, մնաք բարով։ Գնում ենք մենք ուրիշ մի կյանք, հեռանում ենք, մնաք բարով։ Բարի հիշեք մեզ ձեր սրտում, մնաք բարով, մնաք բարով։ Ես ու դու ունենք մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի։ Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուր անհոգ ենք երջանիք, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կանք ու դարձել ես վերջին ձան, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կանք ու դարձել ես վերջին ձան, ես կողքի ակում ենք մենք կրվել, բախերքով մեկ-մեկ դասից փախել, ոչ ավել ու ոչ պակաս, ձեզ եղել ենք պատուհաս, ես այստեղ լացել ուրախացել, խենց սիրել եմ կամել ուշացել, իմ դպրոց հավերժ կանգնած, հեռանում եմ ես անդարձ, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կանք ու դարձել ես վերջին ձան, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կանք ու դարձել ես վերջին ձան։
Ցուցի ճամփան հոլոր մոլոր տարիներ անցան գլոր գլոր ժամանակ մի պահ առել ես կանք ու դարձել ես վերջին զանք դպրոցի ճամփան